հարություններ անել, որ սովորաբար լինում է։ Ինձ այդ տեղեկատվությունը հայտնի չէ, որովհետև իշխանության բարձրագույն ղեկավարը կարող է տարբեր հաշիվներ ունի։ Հիմա ինչ եմ ուզում ասել, բայց ակնհայտ է, որ դա չի կարևորը։ Արտգործնախարարությունը վաղուց պետք է հայտարարություն անի, որովհետև դա դրա համար է պահպում եւ այլն։ Այնպես որ մենք ասենք մեր փորձագիտականը եւ ներկայացնենք մեր կարծիքը։ Մնացածը դժվարանում եմ ասել եւ նաեւ այսպես ասել, այս դժվարին վիճակում, երբ մենք այսպես խնդիրների առաջ ենք կանգնում, ես մեր ժողովրդին ուզում եմ զգուշացնել, Լևոն Տեր-Պետրոսյանական խաղապաշտությունով հանկարծ չվարակվեք, վտանգավոր է։ Ու դուք պատկերացրեք ապրիլյան պատերազմին, երբ որ մենք խաղապաշտությամբ այդպիսի բաներով գնում ենք ռազմաճակատ, ինչ է լինելու մեր վիճակը։ Հասկանում եք ոնց է։ Ուրեմն տրամադրվեք հայրենիք ստեղծելուն, հիմա թող իշխանությունները որտեղ ինչ պետք են ասի։ Ես չգիտեմ, կարող եք իրենց հարցնել, ինչու եք ասել թե չէ։ Ես կարծում եմ, որ ես ասեցի, չէ՞, զենքի խնդիրը պետք է բարձրացվի ամենաբարձր մակարդակով, այո, նաև ասի Ռուսաստանին հետևյալը, որ եթե դու զենքի մատակարարումները Միացյալ Նահանգների կողմից Ուկրաինայում դիտում ես պատերազմի հրահրման փորձ, առավել քան դա քո արածնե Անդրկովկասում Ադրբեջանի զենք մատակարելու առումով։ Սա մեկ, դա պիտի ասվի, և երկրորդը, մեր իշխանությունը պետք է բարի բացառապես Հայաստանակենտրոն քաղաքականություն, հետևաբար ձեր ասածը տեղին է։ Բոլոր տեղերում ամեն տեղ ինչ որ անհրաժեշտ է պետք է ասվի, բացադրվի, բայց բանակը պիտի նախապատրաստվի այնպիսի գործողությունների, որ մեր դաշնակցի կողմից կարող է խնդիրներ առաջացվեն։ Այսինքն պատրաստ պիտի լինի։ Ինչպես մի ամսից կարելի է ուշադիր նայել, հասկանալ, դժվարանում եմ ասել, բայց այսպիսի կուտակումները նորից վերակրկնում են 14 թվականի վիճակը, հիշում եք, չէ, սկսվեց, հետո էսկալացիա եւ այլն եւ այլն։ Հիմա ես այսպես կարելի եմ մտածել, սա 100%-անոց կանխատեսում է, թե չէ, 100%-անոց կանխատեսում չի լինում, բայց ես կարծում եմ, որ ավելի լավ է նման սցենարներով մենք բան տրամադրվենք և գործանենք, ոչ թե ասենք, որ գիտեք, մեր դաշնակիցը մեր վրա չի կազմակերպել հարցագրում, կազմակերպելու է, ուզում եք 20 թվականի դեպքերը նայեք, նույն ձևով զինեց Քեմալական Թուրքիային, մեր հետ բանակցելով Թիֆլիսում Լեգրանի միջոցով, և աշունը մենք տեսանք նաև, ուրեմն, ագրեսիա, որին մասնակից են նաև հայ բոլշևիկները Հայաստանի դեմ։ Այսինքն պատմաբանը, քաղաքագետը ունի պատմությունից ոչ թե արդագրելու խնդիր, այլ համանման իրադրություններ, համանման իրավիճակում վերլուծելու հնարավորություն։ Ես նույնիսկ մեթոդաբանությունն եմ ասում։ Ես պնդում եմ, որ Հայաստանի իշխանությունը պետք է հայտարարություն ունի և ասի, որ զենք չպետք մատակարարես, և մենք, եթե այդպես է, դուք կոմերցիոն դաշնակից եք, ոչ մի դաշնակցային հարաբերություն չկա, ավելի ճիշտ իմացվի, դա նշանակում է նաև ամեն ինչը կարգի բերել հետագա իրադարձություններին դիմակայելու համար։ Մեր ժողովուրդ հավատացուցեց, որ ինքը անկախության նվիրված է, ըստ էության քարորիա պատերազմը անկախության պատերազմ էր, և ես մնացած դիվանագիտական հաջողությունները ամրապնդեցին մեր անկախությունը, և բոլորը պիտի տեսնեն այս փաստի կրկնությունը, նաև Բելարուսում ու Ղազախստանում, ասեմ հետևյալը, որ բարեկամներ Նազարբայև և Լուկաշենկո, եթե Հայաստանը դիտվում է թույլ օղակ, որտեղ անընդհատ պիտի փորձարվի ԽՍՀՄ-ի վերականգնման գործընթացը սկսելու, ես կարող եմ ասել, ձեր արեստական Ղազախստան պետությունը փլուզելու են, ձեր բելարուսական, ռուսական պետությունը երկորուն կլանելու են։ Դուք այս պարագայում Հայաստանի դաշնակիցներն եք, սթափվեք և Հայաստանին օժանդակություն ցույց տվեք։ Միացյալ Նահանգները, եթե ուզում են, որ աշխարհակարգը նախկին ձևով չվերականգնվի, Հայաստանին պետք է ձեռք մեկնեն, օժանդակեն, և այնիսկ Հայաստանը պետք է անկախության մինչև վերջ գնացող քաղաքականություն վարի, հասկանալով նաև Ռուսաստանի հետ հարաբերությունների գործընկերային բնույթը։ Իմ ասածը շատ նորմալ բան է, վերհաս կարող է լինել, և դա Ռուսաստանի հրահրազն է լինելու։ Այդ կոմերցիոն եւս հեքիաթներ են, պարզ է ինչի համար, իհարկե հիմա դրանով նրանք նաև տնտեսական հարց են լուծում, որտեղ 5 միլիարդ դոլար այդ Ադրբեջանը հայվան ղեկավարի ձեռքից վերցնում, իրենց գործարաններն աշխատեցնում են Ադրբեջանի ժողովրդին աղքատության մեջ թողելով։ Այսինքն չի զարգանում Ադրբեջանը ճանապարհով, այս դուք տեսնում, որ այդ ԿԳԲ-ի շնիկի տղեն ուրիշ բան չի հասկանում, հետևաբար մենք պատրաստ ենք, պետք է պատրաստ ենք ներքին վերափոխումների և երկրի պաշտպանության, նաև դաշնակիցների հետ պարզ խոսելու։ Այս հարցերը Ռուսաստանի արտգործնախարարության և ռազմական գերատեսչությունը պիտի պարզեցվեն վերջնականորեն, այո, ձեր կոմերցիոն գործարքները մեզ հեռացնում են ձեզնից և վերջ, ուրիշ ոչինչ, մնացած հեքիաթները։